Այնքան կարևոր է մեզ շրջապատենք ճիշտ մարդկանցով, ովքեր մեր մասին ճիշտ ինֆորմացիա են փոխանցում։ Հա? Սա շատ կարևոր բան է։ Այնպիսի մարդկանցով, որ դու գնում ես քո հետևից չեն սկսում քո թերությունները քննարկել։ Թերություն բոլորն էլ ունեն։ Ու ամենաշատը քո թերությունները գիտես ովքեր գիտեն, ովքեր քեզ ամենամոտիկն են։ Հա, ինչքան մարդը քեզ մոտիկ է, այնքան տեսնում է քո թերությունները։ Անթերի լիներ, հիմա թևերի թեթևում, թևեր կաճային ուսերի թեթևում ու կթռնեիր երկինք։ Հա, բայց գիտես ինչն է վատը, որ մենք մեզ շրջապատում ենք մարդկանցով, ովքեր մեր թերությունների վրա են աշխատում, ովքեր սկսում են քննարկել մեր թերությունները։ Դու գնում ես, հետևիցդ մենակ վատն են խոսում, սպասում են գնաս, քո առաջ ժպտում են, սպասում են գնաս, որ հետևիցդ սկսեն քեզ վարկաբակել։ Հեռու մնա այն շրջապատից, սիրելիս, որը որ քո հետևից միայն քո թերություններն է տարածում։ Գտի մարդիկ, ովքեր որ քո մասին լավ ինֆորմացիա են տարածում։ Լավը, բարձրացնող ինֆորմացիա, հա։ Գիտես, եթե այցեմնիկի ընկերուհիները, եթե այցեմնիկի ընկերուհիները վատ ինֆորմացիա փոխանցեին, ինքը տենց էլ մահացած կմնար։ Էլի եմ ասում, Պետրոսը չէր թույլ տա իրան արտնաս, պատկերացնում եք, Հուդան կախել էր իրան, ու հետո Պետրոսը գնար աղոթեր, որ ինքը հարություն առնի։ Եթե վատ ինֆորմացիա փոխանցած լինեին, հաստատ իմացի, Պետրոսը աղոթող չէր։ Ես մեկ-մեկ զարմանում եմ, գիտես, ոչ թե զարմանում եմ, մեկ-մեկ շատ եմ զարմանում, չեմ էլ կարողանում հասկանամ այն ամուսիններին, որոնք որ իրանց ամուսնու կամ կնոջ մասին վատ ինֆորմացիա են տարածում, չի տեղավորվում, ում ես վատություն անում, այր և կին, մեկ մարմին, երկուսով մի կես եք, ինչ դու քեզ ես վարկաբեկում, չեմ կարում հասկանամ, երբ որ կինը զանգում է իր մամային կամ իր քուրիկին կամ ընկերուն, ասում է, այս մարդս այնքան է սուպերմեն չի, ոնց որ մտածում էի։ Ում ես վատություն անում, ում ես վարկաբեկում, դանդալոշի մեկն է, գործ չի անում, ում ես լավ, ում ես վարկաբեկում, ի՞նչ ես անում դրանով, քո տունն ես քանդում, որովհետև քուրդ ասելու է բաժանաղի, բաժանաղը նայելու է իր բաժանաղին որպես դանդալոշ, թամբալի մեկը, վաղը պիտի լավ առաջարկ աներ երկուսով իրար հետ բիզնես անեին ու մեծ գումարներ աշխատեիք, ասելու է, չէ, թամբալի հետ ես գործ չեմ բռնի։ Ո՞ւմ ես վարկաբեկում, թամբալի մեկն է, ասենց է, ընենց է, կամ էլ եղբայրները զանգում են մամային, չէ, մամ, ինչ ուզում ես արա, քո նման չի կարում բորշ եփի, ուտել չի լնում, մի բան սարքի գամուտ եմ զզվեցի էլի ես կեր, ո՞ւմ ես վարկաբեկում, ավել լավ չի զանգես մամային թաքուն, ասես մամ, մի հատ լավ բորշի ռեցեպտ ուղարկի, հա, մի հատ գրի ուղարկի, հետո տենց թաքուն դնես կնոջդ առաջ, ասես, կյանքս, քո ռեցեպտը շատ լավն է, բայց կլի մի հատ էսենց փորձես, հլ էս էլ մի հատ նայի, կարող ասենց ավելի մենք հավանենք, չէ, այնքան հեշտ է, չէ, ամեն ինչ իր տեղը գցելը, բայց երբ որ սկսում ես սխալ ինֆորմացիա փոխանցել, տունդ ես քանդում, տունը պիտի պատերա, այդ պատերից պիտի ոչ մի ինֆորմացիա վատ դուրս չգա, պիտի տեղում ներսում լուծվի, հա, ամեն։